Պաշտակցյան ներնե Ղարաբաղի անկախության ճանաչման օրինագծի վերաբերյալ նախոսում իմանալ ձեր կարծիքը։ Լևոն Տեր-Պետրոսյանն էլ անդրադարձավ խնդրին, նշելով, որ պետք չի վտանգել Մինսկի խմբի ձևաչափը։ Ըստերյության ինչ է արել Մինսկի խումբը ոչ միայն ամսի 1-ը եւ 1-ից հետո Ադրբեջանի ագրեսիան չեր լինի, եթե չխախտվեր ռազմաքաղաքական բալանսը եւ Հայաստանի տնտեսությունը չգտնվեր նման անհետ հետ կոռումպացված անզրագիր իրավիճակում ովքեր են դրա համար մեղավորները կարող ենք ասել որ ռազմաքաղաքական բալանսի համար մեղավորը ռուսաստանն է եւ այլն տնտեսության մեջ էլ իրենք իրենց խնդիրն ունեն իրենց եվրասիականությամբ բայց ռուսաստանին է թողենք ռուսաստանի եւ ռուս ժողովրդին հավանաբար ռուս ժողովուրդը իր նախագահին դրա համար էլ հարգում է որ հարևան երկրներից قانونը բարեկամություն տնի ու կողոպտի beri լցնի իր եր երկիրը իմ կարծիքով դրա հիմնական մեղավորը հայաստանի իշխանություններն են ծեր Սարգսյանի ինքը բլոմբերգին տված հարցազրույցում հայտարարել է որ 2011 թվականից ինքը հասկացել է որ նման բան կարող է տեղի ունենալ եւ այդ բարձրաձայնել է գիտեք բարձրացնել կարող եմ, եմ ես, կարող դուք, եք դուք։ կարող է ցանկացած քաղաքական վերելույթաբան ինքը պիտի հետևություններ աներ ու քայլեր աներ։ Ու եթե իր араից քայլերը ասոցիացիան համազինագրից հրաժարվելներ, եվրասիական տնտեսական միություն մտնել ու դաբ, դրան դաբացատրել մեր անվտանգությամբ, այդ անհեթեթ համանդրության այոնը ոչտներ, այստեղ ասելու բան չունեմ։ Սս ուզում եմ Հասկանամ իրենց գոնե հասկացան, որ այդ սահմանադրության փոփոխությունը այս երկրի համար անթույլատրելի էր ու անհետ էդ, որ Հայաստանը այսպիսի իրավիճակների առաջ կարող է հետագայում էլ կանգնել ու դա լուրջ խան կարող խանգամանք է։ Ինչ վերաբերվում է հարցի հիմնական մասին, թե հարցը Ղարաբաղի ճանաչման ա, ինչպես կարելի է գնահատել, ես ասեմ Ա, սա իմ կարծիքով այն բացառիկ դեպքերից է անկախ իշխանության հանդեպ իմ ունեցած վերաբերմունքի, որ իշխանությունը ճիշտ քայլ կատարեց։ Այս քայլն արդեն արդարացրել է իրեն ակնհայտ արտահարացրել է։ Նախ կուզենամ ասեմ, որ այն մարտիկով, ովքեր քննադատում են այս ֆայլը, չգիտես ինչի չեն տեսնում, որ այդ ֆայլը նախապայման նախ ունի, ասում է, եթե հանկարծ փորձեք ռազմական ուժով խնդիր լուծել, մեր միանգամից կճանաչենք։ Ես չտեսնել եմ կոպիտ սխալը։ Այս նաև միջազգային հանրությանն է վերաբերվում։ Եվ ուղղված է միջազգային հանրությանը, որ խնդրեմ խնդիրները լուծեք, որ չսկսվի։ Սա էի մասն ունի։ Երկրորդ, ես շատ լավ հիշում եմ, որ Ադրբեջանի արտգործ իր բազմաթիվ բյուբուլների հետ առիտաբաց չեր թողնում ասելու որ իհակը միսկի խումբն է հետ այդ կառույցը ու պերկել լուծարվի որ նրագործունեությունը անիմաստ է որ այդ մարտիկ ժամավաճառությամբ են զբաղված որ ադրբեջան էս պարագայումի զորոյ է զենքի ուժով այդ խնդիրը լուծել եւ պիտի գնա այդ ճանապարհով երիքեր հայաստանի իշխանությունները հայտարարային Ղարաբաղի ճանաչելու մասին մտադրության մասին ու միանգամից Ամբողջ Ադրբեջան իր քաղաքական կազմով սկսեց գնահատել ԵԱՏՄ-ի խմբին, ասել թե ինչքան կարևոր է այդ խումբը, որ այդ խմբի բացակայության դեպքում կարող է պատերազմ սկսել Հայկարծ Աստված Ջանի, որ իրենք քաղաղության կողմնակից են։ Բան հասավ նրան, որ Ռուսաստանի Ռուսաստանում Ադրբեջանի դեսպանը նաև դիմեց Ռուսաստանի իշխանություններին ուժ գործադրել Հայաստանի իշխանությունների վրա, որ նրանք այդ քայլին չգնան բա սա հաջողված կա լի չի բա ի՞նչ է։ Այս քայլը արդեն իր խնդիրը լուծել է։ Ինչ վերաբերվում է հետագայում մեկնաբանություններին ու բացադրություններին, այստեղ vad ban եմ տեսնում, այստեղ տեսնում եմ որ ռուսական կողմի ճշումների արդյունքում էր այդ ամենի ի՞նչ է։ Պետք է տղամարդավարի բա էլի ոչ մի մեկնաբանություն էլ չտար։ Ասելիկն ասված էր։ Ասված էր շատ կոնկրետ, ասված էր շատ հասկանալի։ Էնպես որ հասկացողը հասկանում է թե ինչ են ասում։ Բանական մեծ հաշվով թե Պեսկովի եւ թե Լավրովի հայտարարությունները, որ միգուցե որևէ բան մինչեւ հիմա չեն իմացել որ հայաստանի իշխանությունները չեն քննարկել նրանցэл ցույց է տալիս ինչ որ առումով նաև ակնհայտ կախվածությունը ռուսաստանի իշխանություններից գիտեք ինչը կը պետք է ցանկացած նախագիծ օրինակից շրջանառության մեջ դնելուց առաջ հաշվետու լինել կրեմլին հայաստանի իշխանությունների այս քայլը իմ կարծիքով իրենց համար պարտադրված քայլեր է այսինքն իրենք կրեմլից հույսները կտրեցին, ընդհակառակը զգացին կրեմլի ճնշումը։ Հիշում եք, Լավրովը գալուց առաջ հայտարարեցին, որ փաստաթուղթ կա, որը պիտի համաձայնեցվի, որը պիտի համաձայնեցվի, որ Դա Լավրովը դատար գրպաններով չի գալիս Հայաստան։ Գալ գնալուց հետո որ զրված որ Լավրովը դատարկ էր կամ եթե դատարկ չէր, այնպեսի տարբերակ էր առաջարկել որ հայստանի իշխանությունները ի զորու չէին դիտի կատարածելու կամ հասկանում էին որ է դիտի կատարածելով իրենք կործնում են ամեն ինչ, պլյուս վաստակում են դավաճանի արկավիճակ։ Եվ դրա համար ստիպված մերժեցին։ Դրանից հետո ինչ տեղի ունեցավ։ Ակնհայտ է որ պատերազմը սկսելուց առաջ Ա, ռուսաստանը ցանկություններ ունեցել իր քաղաքարաներին տեղաբաշխել եւ Սերս Սարգսյանն ու Նոյլ Բլինբերգի իր հարցազրույցում չեր քեց в רוסական זינושי שפמנגוטום נרכא לינלולו פאסטה եւ էս ցանկությունը այդ פאסטի ցանկությունը եւ դրա քննարկման առարկա դառնալը պատկերացրեք երբ որ רוսաստանը փորձեց ու դա չստացվեց ինքը չկարողացավ ու պատերազմի արդյունքում ձեռք բերել այն ինչ ուզում էր եւ իր զորքերը մցնել է ստարածաշրջան եկավ առաջարկով իսկ այդ առանցում միջազգային հանրությունը իր քայլերն արեց Միացյալ Նահանգներում գտնվեցին երկու սենատորներ, որոնք բացարձակ աչքի են ընկել իրենց հայամետությամբ, Ռոյսը եւ Էնգելը նախաձեռնեցին ստորագրահավաք Ղարաբաղի ճանաչման եւ ամերիկյան 80 սենատորներ ստորագրեցին դրա դակ։ Плюс ամերիկյան 4 նահանգներ ճանաչեցին Ղարաբաղի անկախությունը։ Սա ինչ էր նշանակում։ Սա նշանակում էր, որ միջազգային հանրությունը գիտեր, որ Ռուսաստանը խառնոված է այս գործընթացին։ Այս ապատերազմական գործընթացների արդյունքում ուզმე էր զինուժը, որպես խաղարար տեղադրել այդ տարածքում, և իրանք զգուշացնում են, ասում են, տեսեք, եթե Հังการց այդքան նարեցի, Կոսվի տարբերակով ճանաչելու են Ղարաբաղի անկախությունը։ Եվ սա ստիպեց Ռուսաստանին արդեն գնալ որոշակի բանակցային գործընթացների, Հայաստան գալու գնալուց հետո բացարձակ դադար տիրեց քաղաքական դաշտում։ Երանախաղակառույգները ոչինչ չեն ասում, Ռուսաստանը ոչինչ չի ասում, Ադրբեջանը սկսում է զորավարժություններ, լուրեր են տարածվում, որ ամսի 8-ին 9-ին պատերազմ է սկսելու, զ, զենքի մատակարարում Հայաստան չեն ուղարկում, լուրեր են տարածվում, որ Ադրբեջանում զենքի մատակարարում է սկսել։ Այդ դեպքում Հայաստանի իշխանությունները ինչ պիտի անեն։ Պիտի փորձեն աշխարհի ուշադրությունը գրավեն Հայաստանի վրա։ Որպիսի նորից գործընթացը այդ թափով չսկսվի։ Ինչն էլ Հայաստանի իշխանությունները նարեցին Լեռնային Ղարաբաղի ճանաչման այդ գործընթացով, որնel նորից եմ կրկնում, իր արդյունքը տվեց եւ դրական արդյունք տվեց, բայց սա չի նշանակում, որ դրանով պիտի հիանալ, պիտի դա համարել Բավարար եւ շարունակել այդպես։ Վստահաբար ասում եմ ձեզ, որ մենք շատ երկար ժամանակ չունենք, որ թե Ռուսաստանը թե Ադրբեջանը նորից են, փորձելու խնդիրը ճանապարով լուծել, որ այդ առումով թե Ադրբեջանում, թե Ռուսաստանում ներքին մղումներ ունեցողներ կան, ազգայնականներ եւ այլը, որոնք պահանջում են դրանով խնդիր լուծել, ու Ադրբեջանը, կարծում եմ, որ այդ քայլերին կգնա իր երկրում ֆորմուլա 1 ավտորալիի այդ մրցանակաբաշխության անելուց հետո դա հունիսի վերջ <li>սկիզբ է։ Մենք մոտավորապես ամիսուկես ժամանակ ունենք եւ այդ ամիսուկեսը շատ ճիշտ պիտի օգտագործենք։ Առաջինը մենք պիտի հայաստանի տնտեսությունն ազատենք այդ պորտաբույտ տարբեր տեսակի պետական պաշտոնյաներից ու чиновниկներից այդ կոռումպացված էլեմենտներից, որոնք փչացնում են հանրության հավատը որոնք բարույհի հաքեբանական մտնոլորտներ վերածնում են բարույական բարույհի հաքեբանական մտնոլորտը որը առաջացավ պատերազմի հենց առաջին օրերից ու այդ ողքեվորություններ որ զինվորին ուշ տվեց բերելու այն գործընթացը ինչ է այսօր մեզ էստեղ կանգնելու ու հոբարթ զգալու հնարավորություն է տալիս երկրորդը մենք պիտի Ա, հստակ ամենիջ անենք որ դի귿երում ապահովենք մեր զինվորի անվտանգությունը ապահովենք նրա կյանքը մաքսիմ կյանքի մաքսիմալ հնարավորություն։ Տեսեք աշխարի տարբեր ծայրերում մեծ կորպատերազմներ են լինում գործ ընտաններ ու ուտինըտա զինվորը զոհվում։ Ինչի, որովհետեւ զինվորին սպառազինում են ամպես, որին կամբողջությամբ պաշտպանված է։ Ի նկատի ունեմ զրասաբաշկոններից ոչ թե սավաղավարդներ դրանց ժամանակագից বেরելու հասցնելու առումով։ Եվ երրորդ մենք Լուրջ գործընթաց ունենք անելու Արտակին քաղաքական դաշտում։ Սերսարքսյանը ես համարում եմ մեր Արտակին քաղաքականության այս վերջի շրջանի ամենակոպիտ սխալներից մեկը նա, որ հրաժարվեց բանակցային գործընթացից։ Ինչքան էլ ասեն, չեն հրաժարվել պայմաններից, չի հրաժարվել։ Անթակառակը ն պետական պաշտոնյան կամ քաղաքական գործիչը նեղանալու կամ այս իրավիճակից ելնելու բանակցությունների չգնալու իրավունքի չունի հենց այս իրավիճակնույն է որ պիտի գնաս բանակցությունների որ էսկալացիա չլինի ինչ է նշանակում էս իրավիճակը դուլ չի տալիս որ գնամ բանակցելու Ավելին ինքը պիտի օգտվեր Լավրովի այցუციլությունից հետո այդ բանակցությունները գնալու։ Ինքը պիտի խնդիրը դներ, ասել պատրաստ են բալակցելու ցանկացած թեմայով Ղարաբաղի հարցի վերաբերվող։ Միայն թե դա տարածվի պատերազմու խնդիրը մտնի բանակցային փող։ Իսկ որպես հիմնական խնդիր, առաջին բանակցության հիմք, գտնում եմ, որ դա պիտի լինի սահմաններում, սահմանների վերահսկման տեխնիկական ցարկավորումների տեղադրում։ Պատրաստանի երեք պայմաններից մեկը այո այսինքն պիտի համար մեկ խնդիրը դրվեր սարքանների վերահսկման խնդիրը պիտի ասվեր որ Արաք կազմակերպեք հանդիպում այ պիտի դինվեր միսկի խմբի 3 երկրներին պիտի դինվեր նաև մաքին որը ասել պատրաստնեմ բանակցել Ղարաբաղի խտրի խաղաղ լուսման ցանկացած տարբերակի շուրջ բայց որպես առաջին պայման բանակցությունները պիտի հայաստանի եւ ադրբեջանի մեջ գնան նշանակմաների վերահսկման սարկավորումների տեղադրման խնդիրը այս խնդրում նախաձեռնողը եղել է միացյալ նահանգները եվրոպան իր համաձայնությունը տվել է ռուսաստանը լռում է լավ Ռովի խոսքով արդեն Հայաստանում ասաց որ դա շատ կարևոր է ու անգամ դիմեց Գերմանիայի իշխանություններին այդ գործը անցած տանելու ու այստեղ մնում էր որ քտրին ոչ պիտի ասի կամ բանակցության չգա միայն Ալիևը թողինք հայտարերթու Ալիևը չգար այդ հարցով բանակցի ստացել ինքը շահացեր դուրս գալու։ Այսինքն ինքը պիտի ասեր, որ այս խնդրի լուծումից հետո է, որ ինքն ու Ալիևը կարող են հանդիպել ու քննարկել ցանկացած հարց։ Հակառակ դեպքում իրենք հանդիպելուց պիտի կամ իրար դժգոհեն, իրար բողոքեն, թե ով առաջինը սկսեց, ով ինչ-վад բաներ արեց, կամ եթե իրար փորձեն հասկանան, մտածեն, թե իրենք ինչքան դժբախտ նախագահներ են, ուրիշ նախագահներ վայելում են իրենց կյանքը, իսկ իրենք ամեն գիշերային զանգից վեր են դեռնում, ասում են, ես ինչ պատահած։ Այսին Lutzfi. Lutzvi և այս առումով Հայաստան արտաքին քաղաքական դիվանագիտական քննություն լուրջանելիքներ ունի, ներգրավելու բանակցային գործընթացում, բայց նորից եմ կրկնում, մենք պիտի ուշեղացնենք մեր տնտեսությունը, վերականգնենք այդ շրջանում մեր ռազմակ քաղաքական բալանսը։ Հակառակ դեպքում նման գործընթացներ նորից են լինելու, իսկ դրանք լավ հետևանքներ չեն ունենա։ Սակայն տեսնեմ որ գուլակաթապության մասին լուրերն են շատ ծաներ անցալվում իշխանության մոտ Սերժ Սարկսյանն ասում է, ես ազգային ժողովը չեմ ծրի, ես չեմ գնա նման փոփոխություն ություների կտրուկ ես ցույլ եմ արմուտ, չէ՞։ Այս տերմիններն է անգամ օգտագործում եւ նշում որ ապրիլ ամսին օրինակ պետեկամուտների կոմիտեն հավաքագրել է 100 միլիարդ դրամ, ճիշտ է դերստվեր կային ու ամենայնիվ սրանք բավարար քայլեր չեն, ինչ պիտի անի իշխանությունը այսօր բացի այսպես հորդալուծ։ Իշխանությունը պիտի adekvat լինի իրավիճակին, իշխանությունը պիտի լուրջ հետեւություններ անի։ Իշխանությունը պիտի իր աչքիտակ ունենա վաթարագույն տարբերակը եւ քայլեր անի դրանից խուսափելու եթե չի եթե չի եթե չի լինի շատ ավելի լավ ես կարծում եմ որ իշխանությունը տեղի ունեցած գործընթացներից հետո շոկային իրավիճակի մեջ էր այնպես ինչպես հստակ դեսնում եմ որ նույն շոկային իրավիճակի մեջ էր նաեւ ադրբեջանը ինչու է դա այդպես որտեւ աշխարհակաղակական խաղացողները շատ են եւ առաջարկություններն էլ շատ են եւ այստեղ երկու երկրների իշխանություններն էլ ավելի շատ իրենց հույսը դնում են որ տին են ժողովրդի վրա, այլ աշխարհակաղակական խաղերի վրա։ Ինչու են այդպես անում, որտեվ երկուսն էլ ոչ լեգիտիմ են։ Բայց այսօր ես չեմ ուզում բարձրացնել այդ խնդրի այդ կողմը, որովհետև այսօր կա պատերազմը վերսկսելու շատ մոջ ժամանակներում լուրջ վտանգներ։ Եթե այդ պատերազմը վերսկսվի եւ աստված մի արացնի Ժողովրդի ես ողին չլինի, ես խնդիրներ առաջանան ու մենք այնտեղ լուրջ բացթողումներ ու թերություններ ունենանք, աստված չանի պարտություններ ունենանք։ Այս իշխանությունները ոչ միայն մնալու, իշխանություն պահելու որևէ հնարավորություն չեն ունենա։ Ոչ միայն գերադասեն կուլակա thapi լինել։ Այլ շատ ուրիշ բաների են երազելու։ Լսեք Ղարաբաղից ինչ հայտարություններ են անում, ասենք, գեներալ Վիտալի Բալասանը։ Այդ խոսքեր չեմ որ ասում։ Այդ խոսքեր չի բաց արձակորը ասում են։ Երորդ մենք չենք կարող այստեղ գալ։ Մենք չենք կարող այս Երբալուրում գալ ու այս տեղի առաջ մենք ասելիք անելիք ունենք։ Հետևաբար պիտի ստափվեն, իսկապես պիտի ստափվեն, պիտի հետևություններ անեն, պիտի Հայաստանի տնտեսությունը գոնե 10 տարվա զարգացման ճրագիր ունենա։ Մեր տեսionը ու՞ր է զարգանում, որ ուղությամբ, ինչ խնդիրներ է փորձում լուծել։ Էս էս ամեն ինչը չկա։ Ես չեմ ասում, հենց էս սփահին հրաժարվեն, ասենք Եվրասիական տնտեսական միությանից կամ հրաժարվեն ՀԱՊԿ-ից։ Ակնհայտ է որ դրանից հրաժարվել է պետք, բայց դրա պատհը հենց ի՞նչ չի քիմի հետևությունները անել պետք, ներքին ռեզերվը, ներքին ուժերը համախմբել եւ այդ առումով գործընթացներ ծավալել։ Ինչ վերաբերվում է 1 ամսվա աուդիտ կոմարած գործընթացներին, քաղաքական առումով Ղարաբաղի ճանաչման քայլը համարում եմ դրական, երկրորդ քայլը, որը իշխանությունը անում է, դա արդեն զինկոմիսարիատներով եղած բազան ճշտելն է, ինչը համարում եմ դրական ու ճիշտ, որովհետեւ Պատերազմի վերսկսման ողարագայում իշխանություններին այլ բան չի մնա, քան հատուկ դրություն հայտարարել եւ սկսել երամսի հավակները եւ զորակոչը։ Այս առումով էլ գործընթացը իրենք տարել են, կարծում եմ դրական։ Փարքուպատիվ բոլոր հասարակական կազմակերպություններին, որոնք պատերազմի առաջինիսկ օրվանից մեկնել էին ճակատ, որոնք այդ խնդիրը հեշտացրեցին, լուծեցին այդ խնդրը։ Պիտի միանշանակ ընդ գծեմ, որ երկրափահ կառավարականների միությունը ցույց տվեց եւ իսկապես իր պահվածքով ապացուցեց, որ ինքը այդ առումով ամենակայացած կառույցն է և ամենառաջինը գնաց ռազմի դաշտ կանգնեց զինվորի կողքին, որտեղ հակառակ դեպքում պատկերացրեք ադրբեջանի նման եթե չլինեին այդ կամաորները, պետությունը զինվորի թիկունքը ամրացնելու համար ստիպված էր եր երամսիահավակներ անելու, իսկ դա ինչ հոգեբանական իրավիճակների կբերեր, ինչ արթարության ու անարթարության խնդիրներ կառաջանար, ինչպիսի գնահատականներ կտայինք մենք ինքներս մեզ որպես ժողովրդի, այս շատ լուրջ հետևություն շատ լուրջ խնդիր կառաջացներ։ Դրա համար Փարքուպատիվ երկրապահին եւ ասեմ որ ես էլ հպարտ եմ որ երկրապահ կամավորական միցան անդամ եմ։ Եվ պան Սաքսեն, եթե ամփոփենք, ըստ ձեզ ինչու Լևոն Տեր-Պետրոսյանը խոսեց Լեռնային Ղարաբաղյան ազգային ճանաչման մասին այն ժամանակ, երբ կառավարությունում արդեն այդ քննարկում ու եզրակացություն ելել էին։ Ես կարծում եմ, որ Քայլը, որ արեց հայաստանի կառավարությունը, նաև լևոն տերպետրոսյանի 2008 թվականի հայտարարած ելույթի արձանագրքում